Եթե մենք դառնանք գարնան վարքագից, անգամ ձմռանը գարուն կշնչենք։ Բերեք մենք դառնանք գարնան վարքագից ու գարուն դառնանք բոլորս մեկտեղ։ Եթե մենք դառնանք ու եթե ուզենք, գարունը ծաղկած հենց մենք կլինենք։ Գուցե գարունն էլ արդեն մեզ սիրի, ու մենք վարակվենք գարնան մեն բույրով, ու դառնանք մենք էլ գարնան վարքագից։ Եկ գարուն բուրենք, ու գարուն դառնանք, ու գարուն դառնանք ձմեռը նույնիսկ, թե չէ մնում ենք հոգիներով պիղծ ու պղծում նույնիսկ գարուն է չքնախ։ Եկեք մենք դառնանք գարնան վարքագից, որ գարուն բուրի աշխարհում համայն, թող չլինի ցուրտ, չլինի ձմեռ, ձյունը թող դառնա ձմռանը արև, ու տաքը սփրի հողերին սարած, ոշտակացնի հողը հարատև։ Գուցե ծաղկանց էլ նոր շունչ ու բույրտը, շունչ, որ արթնանան բույրից գարունքված։ Եթե մենք դառնանք, ու եթե ուզենք, ամառն էլ նույնիսկ գարունք բուրի, ու այն մրգերն էլ, որ հասել են լոկ ճիշտ ժամանակին, նրանք էլ գարնան բույրը կունենան։ Եկեք ուզենանք ու եկեք դառնանք, որ աշունն անգամ բուրի գարնան պես, ու դաշտերի մեջ ոսկեհեր հասկը մեզ գիրկը դարձնի գարնան վարկագից։ Թող հասկը ոսկի շախտ արտերին մեր պախողերի, որ մենք էլ դառնանք գարնան վարքագից ու գարուն բուրենք։ Աշնան հասկերը նորատունկի պես մեղմի կորորեն վարսերը ոսկե, գարնան բույրի պես բույրը միշտ շախտան, ու միշտ տարած են սերմերը հասած։ Թող տարին անգամ գարունը դառնա, նա էլ թող դառնա գարնան վարքագից, և շուրջը փրի կանաչով սիրուն ու ծածկի այնտեղ ամեն ինչ։ Եկեք գարունքվենք ու բարի դառնանք, շուրջը լցնելով միայն գարուններ, որ ծեր ու մանուկ միայն հարսնանան ու ջահելանա շուրջդ ինչ կուզես։ Եթե մենք ուզենք, եթե ուզենանք, որ կյանքը չանցնի ու հետ չմնանք, եկեք, որ դառնանք գարնան վարքագից, գարուն ավետենք ձմռանը անգամ, եկ գարուն բուրենք ամեն օջախում, ու եթե հանկարծ ներս չընտունեն, եկ միշտ էլ մնանք ու միշտ էլ դառնանք գարնան վարքագից, թեկուս հալածվենք։ Եկեք մենք դառնանք գարնան վարքագից ու գարուն սփրենք։